Մուսալերան հերոս համար 96 ամյակի առիթով շաբաթ երեկոյան դե ունեցավ ժողովրդային մեծ տոնախմբություն Անջարի Մուսալերան հուշարձան համալիրին շուրջ։ Մուսալերան հերոսամարդի 100 ամյակի եւ Անջարի հիմնադրության 75 ամյակի կենտրոնական մարմնին եւ Հոյիցագարմիր Լերգոմիդեի տասերակչական հանձնախումբին գազմագերբությամբ Մուսալերան հուշարձան համալիրին շուրջ ժողովրդային մեծ տոնախմբության մեկնարկը դրվեցավ Հոմենեթմենի Անջարի շեփորախումբի դողանցկով։ Տոնախմբության ներգային pedagan նախարար Զորավար Պան Օսմանջյան, երեսփոխան Արթուր Նազարյան, Հոյիցա Լիբանանի կենտրոնական կոմիտեի ներկայացի Չովիկ Մխիթարյան, Լիբանանի մեջ Հայաստանի հանրապետության տեսպան Աշոտ Քոչարյան, Հայաստանի Բրոշյան Չերչանի քաղաքապետը, ինչպես նաև համայնքային միութենական գարուցներ ու ներգայացիչներ, հոգևոր հայրեր եւ քույրեր, Հոյիցա Գարմիր Լերգոմիդեի, Բուրճամուդ եւ Անջարի քաղաքապետություններ ու ներգայացիչներ։ Տոնախմբության կմասնակցեին նաև մեծ թիվով անջարցիներ եւ լիբանահայեր։ Կազմագերբիչ Մարմին Անով բացման խոսք արդասանեց Ռիտա Քյուսպեկյան, Աբասերդի խոսք փոխանցեց Լիբանանի մեջ Հայաստանի հանրապետության տեսպան Աշոտ Քոչարյան։ Մուսալերան հերոսամարտի 100 ամյակի եւ Անջարի հիմնադրության 75 ամյակի Ցրագան մարմնի պատկամը ներգայացուց մարմնի նախագահ Եսայի Հավատյան, որ անդրադարձավ 5 խորհուրդներուն, որոնք հավերժ գտարցեն Մուսալերան հերոսամարտի հիշադակը։ Գեղարվեստական Հայդակրով ելույթ ունեցավ հայրենի ազդամարտիկ երգիչ Սամվել Երանյան, որ ներգայացուց ազգային հեղափոխական երգերու փունջը։ Ելույթ ունեցան նաև համասկայնի Անջարի Բարյուսևակ մասնաճյուղի Գակավիկ Մանգաբադենեգան Բարախումբի աղջիկները։ Տոնախմբությունը եզրափակեց Անջարի երդասարտներու դուհոլ զուրնայի խումբը, իսկ երեգոյի խանտավորությունը հասավ Կատնագետին դոնական հրավառությամբ։